Արդյոք ձեզ գոհացնում է մեր երկրի կառավարության ջանքերը հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ։ Հա, իհարկե, իհարկե։ Գոհացնում են կամ կազմակերպված ձևով, շատ լավ կազմակերպված պիտի նշվի, էլ էտի, հա։ Դե ոչինչ էլի։ Դե որ ասենք թե ամեն ինչ անում են, որ ցեղասպանությունը ճանաչվի, էլի տենց։ Այո, ոչ։ Ինչու՞։ Երկար տարիներ է արդեն այդ շարունակում, բայց ոչ մի օգուտ չեմ նկատել ես անձամբ։ Այո։ Իհարկե ոչ այնքան, բայց եթե կան ջանքեր, արդեն գովելի է։ Այո։ Դե հետաքրքիր բաներ են կազմակերպում։ Այո։ Նրանով որ ամեն ինչ անում է, որ հաղթահարվի եւ Եվրոպարլամենտը որ ընդունեց այդ որոշումը, դա մեծ ջանքեր է։ Իմ կարծիքով կառավարությունը ճիշտ է կատարում այն, որ քայլեր ցեղասպանության ճանաչման ընդունումը, բայց դրանք այդքան շատ մեծ օգուտ չեն տալիս, ավելի շատ դա ամեն ինչը պետք է կատարվի ին համացանցի օգնությամբ։ Հա, ահագին։ Իրանց գործը, չնայած չի ասի, որ այդքան շատ ուղղակի իրանց գործողությունները այս վերջից ավելի սրվեցին, մի տեսակ դրա համար։ Կողմեք, որ քրեական պատիժ է սահմանված ցեղասպանության հերքման կամ արդարացման դրսևորումների դեպքում։ Այո, այո։ Հա, այո։ Այո։ Այո, միանշանակ։ Այո, իմ կարծիքով այո։ Այո, կողմը ինչու՞ չէ, որովհետև եթե դա ամեն ինչ իրականում եղել է, ինչու՞ պետք է շղթվի։ Չէ։ Չիտեմ այդ հարցին ինդիվիդուալ եմ վերաբերվում։ Իհարկե։ Ինչպես եք պատկերացնում հատուցման գործընթացը, հողային գումարային տեսքով, թե բարոյական ճանաչման։ Չեմ կարող ասեմ դա։ Եվ հողային, եւ գումարային։ Գումարային եւ հողերի գոնե մի մասը։ Բարոյական ճանաչման։ Հողային տեսքով են ծրվում։ Բարոյական ճանաչման։ Բարոյական ճանաչման։ Նյութականը այստեղ այնքան էական չի։ Ամենաառաջինը բարոյական ճանաչման։ Բարոյական ճանաչման, իհարկե։